Ողջույն, ես Վիվասել եմ տեսնեմ։ Իմ պատմությունը սկսվում է 2005 թվականից։ Հայաստանում կար կապի մեկ օպերատոր, իսկ մարդիկ ավելին էին ականկալում, որակ և ընտրության հնարավորություն էին ուզում։ Հենց այդ ժամանակ էլ ստեղծվեցի ես։ Այս սկզբում, երբ սկսեցի ընկերությունը, բավականին ճանապարհը դժվար էր։ 3-4 մարդ, մեր առջևը դժվարություններ շատ կար, մատարավները բավականին շատ էին, բայց շատ կարևոր խնդիր կար, որ մենք պետք է լինենք առաջադարը շատ կար ժամկետով, և մենք պետք է դրամատրեինք մեր ժողովրդին ամենա հասանելի կապը իր բավական մեծ ընտլային դեսականիներով։ Եվ մենք մեկ որոշում պետք է կայացնենք, որ մենք պետք է վստահենք մեր ժողովրդի զավակների վրա, որտեղ մենք հավատում ենք, որ դա ամենաճիշտն է։ Մենք այդտեղից սկսեցինք, և մենք հավատացինք ու մինչև այսօր հավատում ենք մեր ամենատանգարժեք կապիտալին վրա, որ մեր ժողովրդի զավակները մեր հայ երիտասարդներն են, որոնք այս ընկերության շարժիչ ուժեր եղել են ու կմնան։ Մեծ իրադարձություն էր իմ կյանքն ազդարարող առաջին զանգը։ Զանգ-զանգ, բայց մինչև դա, առաջին քայլերս ապահովելու համար տեխնիկականի երիտասարդները հասցրել էին կայաններ կառուցել, նույնիսկ շահագործել դրանք Երևանում։ Հսկայական աշխատանք էր սպասվում նաև Հայաստանի տարբեր մարզերում։ Մի խոսքով աննկարագրելի բարդ և հերոսական աշխատանք կատարվեց։ Երբեք չեմ մոռանա այն օրը, որ դեռևս նոր է ընդունվել աշխատանքին և ինձ ասացին, որ ես համակարգելու եմ տեխնիկական վարչության աշխատանքները, որտեղ մարդկանց մեծամասնությունը կազմում էին տղամարդիկ։ Հուզմունքից նույնիսկ արտասվեցի։ Ղեկավարս ասաց, դու դեռ չգիտես, թե որքան լավ օրեր են մեզ սպասում։ Ես հավատացի։ Հիմա ես հպարտ եմ, որ կարող եմ աշխատել այնպիսի մարդկանց շրջապատում, ում կարելի է բնութագրել մի քանի դիպուկ բառերով. Բարձրակարգ մասնագետներ, խիզախ, քանի անգամ արդեն ապացուցած, որ իրենց կյանքը կարող են վտանգել հանուն գործի, հանուն Վիվասելի կայացման և բարձր վարկանիշի պահպանման։ Տպավորիչ է, չէ՞։ Հաճույքով եմ հիշում գործունեությանս առաջին տարիները։ Այժմ հասկանալի է, որ մարդիկ են իրականություն դարձնում երազանքները։ Տարիներ են անցել այդ օրվանից։ Մեր ընտանիքը դարձել է հավատարիմ, խելացի և նվիրված թիմ։ Ես գիտեմ, որ Վիվասել եմ տեսը հոգ է տանում յուրաքանչյուրիս մասին։ Այստեղ շատ են կարևորվում մարդկային արժեքները և զուտ մարդկային բարձր որակները։ Ստեղծվել է աշխատանքային առողջ միջավայր, որը նպաստում է կազմակերպության արդյունավետ գործունեությանը և հետագա հաջողությունների ձեռքբերմանը։ Հպարտ եմ կազմակերպության որդեգրած արժեքներով և այս ընտանիքի անդամ լինելու համար։ Տեսնում եք այս երիտասարդներին։ Ցանց են ստեղծում, ապահովում դրա ամենօրյա կայուն աշխատանքն ու անվտանգությունը։ IT, Billing, IN դրանցից միայն մասնագետներն են հասկանում։ Հիմա էլ զարգացնում և վերազինում են տարիներ առաջ ստեղծածը։ Նրանց հետ ամենօրյա վիրտուալ կապնը ստեղծվում է տեղեկատվական տեխնոլոգիաների և համակարգերի միջոցով։ Մենք վիրտուալ դեսպան ենք տարբեր վարչության աշխատակիցների, Հայաստանի ամբողջ տարածքում գործող ՎԱՍԵԼՄՏՍ-ի սպասարկման կենտրոնների և բաժանորդների միջև։ Ժամանակակից ցանկացած տեխնիկա թույլ է տալիս որոշակի ծառայություններից օգտվել, իսկ ցանցասվածը թույլ է տալիս առավելագույնս օգտագործել եղած հնարավորությունները։ Մեր աշխատանքը նման է նյարդային համակարգի։ Նրանով ուղարկված ազդակները կարճացնում են ժամանակը, տարածությունը և թույլ են տալիս ավելի բարձր արդյունքների հասնել։ Իսկ այժմ մենք գտնվում ենք այնտեղ, որտեղ ծնվում են գաղափարները, մշակվում է ընկերության ռազմավարությունը և որտեղից արդյունավետորեն իրականացվում են բոլոր ծրագրերը։ Տարիներ առաջ շատերի համար հանելուկային էին հնչում մարքեթինգ կամ հաղորդակցություն բառերը։ Իսկ հիմա բոլորը գիտեն, թե ինչ է նշանակում շուկայի ուսումնասիրություն, ծառայությունների մշակում, արդյունավետ գովազդ կամ հասարակայնության հետ հարաբերություններ։ Կատակ բան չէ, այս ամենը հնարավորությունների արվեստ է, որը մեզ մոտ դրսևորվում է պատասխանատվությամբ և ազնվորեն։ Մեր ծառայությունները տարբերվում են նորարությամբ։ Ծառայություններ մշակելիս մենք փորձում ենք ուշադրություն դարձնել ոչ միայն կոմերցիոն նպատակահարմարությանը, այլև ձևավորել գրագետ մարքեթինգային մոդել, որը կարող են օգտագործել այլ կազմակերպություններ։ Իհարկե կռահում եք, թե որ բաժինն է սա։ Այստեղ ենք մենք շփվում ամենատարբեր խառնվածքի տերմարդկանց հետ։ Անհրաժեշտ է լինել քաղաքավարի, համբերատար և տեղեկացված բաժանորդների և այցելուների հարցերին պատասխանելիս։ Մի խոսքով առաջնորդվել սպասարկման նոր մշակույթով։
Հպարտ են, որ վաճառքի եւ բաժանորդների սպասարկման հարցում ընտանիքս կարողանում է պատվով դուրս գալ ցանկացած իրավիճակից։ Օգնում է կայուն պահել հավատարիմ բաժանորդների բազան եւ ապահովել դրամական մուտքեր։ Ողջունում եմ նաեւ մարզերում աշխատող իմ ընտանիքի բոլոր անդամներին։ Սիրում եմ իմ աշխատանքը։ Վստահ եմ այդպես են մտածում նաեւ իմ գործընկերները։ Դեև գիտեմ, որ աշխատանքը հեշտերից չէ։ Կարևորը գիտակցել, որ ընկերության հետ կապը հաստատվում է բաժանորդների մոտ մեր միջոցով։ Մեզ համար ամենակարևորը բաժանորդի ողունակությունը ապահովելն է։ Այդպես եղել է եւ միշտ կշարունակվի։ Ես ունեցել եմ բազմաթիվ հաջողություններ, ձգտել եմ միշտ լինել նորարար, առաջատար եւ ազնիվ։ Անշուշտ մտածել եմ նաեւ շահույթ ապահովելու եւ բաժնետերերի մասին։ Հակառակ դեպքում էլ ի՞նչ բիզնես։ Հիշում եմ, որքան մեծ է եղել ներդրումը սկզբում, նույնքան որքան եւ ակնկալիքը։ Ֆինանսներով զբաղվող մասնագետները գիտեին, որ մեծ արդյունքը մեծ ծախս է ենթադրում։ Գոյություն ուներ մենաշնոր, եւ այդ մենաշնորի պայմաններում բավականին դժվար էր մտնել շուկա, ապահովել ազնիվ մրցակցություն եւ պատվով դուրս գալ։ Մենք դա արեցինք, որովհետեւ կար հաջողելու նպատակ։ Հիշում եմ, սկզբում դժվար էր, բաժնետերերը մեծ ներդրումներ էին կատարում, անդադ վճարումներ, ծախսեր, դա բնական էր եւ արդարացված, քանի որ գիտենք ունենալու ենք եկամուտներ եւ գիտենք, որ եկամուտների մի մասը վերադառնալու է հասարակությանը։ Սիրում եմ իմ երկիրը եւ հարգում եմ օրենքը։ Դա ինձ օգնում է վստահ քայլել շուկայում։ Հազար ու մի հարցեր կան բիզնեսում, ինչպես կյանքում։ Պետք է պատրաստ լինել արդար մրցակցության, իսկ երբեմն նաեւ շահերի պաշտպանության։ Այդ հարցում էլ ինձ օգնում են իրավաբանները։ Ես ընկերության նորեկներից եմ, ինչպես կրայեցիք, ինձ համար կարևոր են օրենքները, սակայն Վիվասել եմ տեսում, ավելի շատ կարևորում եմ այն չգրված օրենքներն ու արժեքները, որոնցով էլ առաջնորդվում ենք։ Իսկ այժմ թույլ տվեք ներկայացնել իմ ադմինիստրատիվ վարչությունը։ Չէ՞ որ կան նաև այլ հարցեր. ամենօրյա նամակագրություն, առաքում, փաստաթղթերի շրջանառություն, արխիվ, տրանսպորտի համակարգում, խոհանոց, մակրություն, բանվորական աշխատանք, պահեստ, գնումներ, թարգմանչական աշխատանք, մի խոսքով կա ադմինիստրատիվ վարչության հսկայական մի բանակ, որի համակարգումը կատարվում է մեկ կենտրոնից։ Շատ կարևոր է պրոֆեսիոնալ աշխատակիցներ ունենալը, բայց նրանց արդյունավետությունը ապահովելու համար անհրաժեշտ է համակարգված աշխատանք։ Եթե փորձենք մեր աշխատանքի կարևորությունը համեմատել մարդու օրգանիզմի հետ, ապա վստահաբար կարող եմ ասել, որ կատարում ենք մայր աորտայի դերը, համակարգում բոլորի սահուն աշխատանքը։ Սա էլ անվտանգության աշխատակազմն է, միշտ զգոն և քչախոս, միշտ պատրաստ և պատրաստակամ օգնելու։ Առաջընթացն ինձ համար կարևոր է։ Ես շարունակում եմ լինել նորարար, մշտապես հիշելով որակի մասին։ Որակն է ինձ առանձնացնում շուկայում։ Որակի միջոցով եմ արտահայտում իմ հարգանքն ու գնահատանքը, որի ապահովման համար ես ունեմ որակի եւ ներքին վերահսկողության փորձագետներ։ Դա առանցքային է հաջողության համար։ Վերահսկողությունը մեծ կազմակերպություններում, ինչպես բարդ օրգանիզմներում, պարտադիր է։ Ամեն օրգանիզմ ունի իր կարգավորման ներքին համակարգերը, իմունիտետը նրանցից մեկն է։ Մենք ըստ էության նույն դերն ենք կատարում։ Կարգավորում ենք շեղումները մեր կազմակերպության աշխատանքային պրոցեսներում, ապահովելով հիմնական նպատակների իրագործումը։ Առաջնորդվելով հիմնարար 5 արժեքներով, ես ջանք չխնայեցի, որպեսզի ընտանիքս միշտ ներդաշնակ լինի։ Թող անհամեստ չհնչի, ինձ հաջողվեց Հայաստանում դառնալ կառավարման նոր մշակույթի առաջամարտիկ։ Ես Հայաստանում ներկայացրի նաև կորպորատիվ սոցիալական պատասխանատվության գաղափարը և ստացա ISO 26000-ին համապատասխանությունը հավաստող վկայագիր։ Մենք սկզբից չուզեցինք միան լինել հերաւտակության ոլորտի ինչ-որ մի ընկերություն, այլ ուզեցինք տարբերություն մտցնել մեր հասարակության մեջ, և ըստեղից սկսեց այն կապարը հիմնվելով ավատքի վրա, որ պետք է մենք անբավական մեր ներդրումը ունենանք ավելի լավ ապագա կառուցելու գործընթացի մեջ, և սկսեցինք իրականացնել տարբեր ծրագրեր, և դարիների ընթացքում կարողացանք այս ծրագրերը համակարգել և դարձնել ավելի կազմակերպված, որը կծառայի ու իրականացնի տարբեր ծրագրեր տարբեր ոլորտներում, ինչպես կրթություն, առողջապահություն,
մշակաբաղություն, գիտություն, մշակույթ, որ հավասմաց լինենք ու հավատանք, որ մենք անում ենք ինչ որ պետք է, որ ավելի լավ ու ամուր ուժեղ ավակա ունենալ, եւ մենք եղանք այս գաղափարով առաջադարը եւ կարողացանք լինել սովորացնողը, որ ուրիշները հետևեն մեր այս գայլելուն, որովհետև պետք է եւ անպայման գործարար աշխարհը միշտ ձեռք մեկնի հասարակության եւ միասին աշխատեն ու ներդրումներ մեկադարեն, որ կարողանան կառուցեն ավելի լավ ավակա մեր ժողովրդի համար, մեր երկրի համար։ Շարունակում եմ ձգտել լավագույնին։ Ես Լիվասել MTS-ն եմ։ Երկրի եւ հասարակության բարօրությանը նվիրված հերահաղորդակցության առաջատար օպերատորը։